ես կարծում եմ, որ այս նախաձեռնությունը շատ-շատ էական նախաձեռնություն է, քաղաքացիական նախաձեռնություն է, որը ես կասկածում եմ, պիտի համախմբե այն բոլոր հայերը, որոնք իմ կարծիքով մեծամասնությունն են մեր ազգի, որոնք մտահոգ են թե Արցախի, թե Հայաստանի ապակայով։ Իմ հետ բադահաձը իրոք ոչ մի կարևորություն չունի այս կոնտեքստի մեջ, ես ոչինչ չեմ արել, իմ անցած այդ միջադեպը չի համեմատվում այն ցավի հետ, որ ունեն մեր որդեգուրուշ ծնողները, որ մեր քերիները, որոնք դեռ մինչև այսօր պատվի մեջ են, այսօր այդ իմաստով չեմ ուզում նույնիսկ այդ բադահարին մասին մտածել, էականը այստեղ այն է, որ բոլոր այն հայերը, որոնք իրոք մտահոգ են մեր հայրենիքի ապագայով, պիտի միավորվեն, մի կողմ իրենց բոլոր դարակարդությունները, իրենց բոլոր անվստահությունը, ասենք, իրենց բոլոր թերահավատությունը, եւ պարզապես մեկ նպատակի համար միավորվենք, մեր կարծիքը արդարայենք, մեր հավաքական կամքը մեջտեղ բերենք, որը ես կարծում եմ, չեմ էլ կասկածում հայության մեծամասնությունը, բացարձակ մեծամասնությունը Արցախի կողքին է այսօր։ Պարոն Մկրտչյան, քրեական գործ կար, եթե չեմ սխալվում, դատախազություն էին դիմել այդ միջադեպով, որի մասին որ դուքերս ասա, ի՞նչ ասաց, ի՞նչ գործընթացներ կան, ի՞նչ փուլում է, ի՞նչ է կատարվում։ Կարծես բոլորդ էլ դեղյակ եք, ընդեղ հաղորդում ներկայացվեց հասարակական կազմակերպության կողմից, ինչպես որ ես էի սպասում եւ կարծեմ շատերս էին սպասում, ոչ մի դատախազությունը, ոչ մի գործակ չներարգեց, ընդհանրապես լղոզված մի հատ ձևակերպում դվին, որպեսզի փակենք գործը։ Իրական ժողովրդավարության մենք չենք ապրում, սա իրականության մեծ ցուցիչը, այն մեծ սուդի, որու մեջ մենք մեր հայրենակիցներ շատերը թեր ապրում են, եւ իրականության մեջ գեղձիկի մեջ ենք, սա իմիտացիա է, ժողովրդավարություն, որ ասում ենք, իրական չէ, բոլորս էլ գիտենք, հետադական համակարգը անկախ չէ, եւ ես ուրիշ արդյունքի չէի սպասում, ես բայց սպասում եմ, որ մեր հայրենակիցները իրենց ասելիքը ասեն այս նաեւ նախաձեռնության միջոցով, համախմբվեն, որպեսզի մենք իրոք կերտենք այն արդար եւ իրոք իրապես իրական ժողովրդավար Հայաստանը, որ բոլորս երազում ենք դարձնել։ Ես անցամ չէի դիմել իրոք, որովհետև ես գիտեի, որ որևէ ընթաց չի դրվելու, անիմաստ ժամանակի գորուստ է լինելու դա, բայց երկու շաբթի օր այդ բադահարից կազմ հաշորդ օր կամ երկու օր վեջ հասարակական կազմակերպություն մկար, որը ներկայացուց հաղորդում պաշտոնապես և որը ընթաց չդրվեց։ Հարապես ոչ մի ընթացք չտրվեց, բայց դեռ չի։ Հանրային դիրույթում է։ Բանը, մի հատ ձևակերպում տվեցին, որով փակեցին այդ գործը։ Հանցակազմին բացակայում։ Այո, այսինքն շատ զարմանալի։ Եթե այսօր տեսնեք Վահե Սիմոնյանին նույն վայրում, ինչ կանեք։ Լասեմ նույն բանը, առանց հայհոյելու, առանց անգիր դրելու, ես իրեն գտիմեմ եւ միջալոց ինչ բոլոր դարավարության անդամներուն, որ իրենք թավաճան են, իրենք մաս են կազմում մի հատ թավաճանական գործարքի, իրականացնելով օդարների ծրագիրը։ Ես չեմ ասում, որ մեկ միջազգային ուժի կամ որ մեկ երկրի ծրագիրն է, կարող է բոլոր օդարներուն լինել, բայց սա հայության, հայ ազգի ծրագիրը չէ, սա Արցախը ընդունել է որպես Ադրբեջանի մաս, դա հայ ազգի շահերից չփոխվում, դա մեր ուժը չէ։ Իրենք օդարների ծրագիրն են իրականացնում, և մենք բոլորով պիտի համախմբենք, որ դիմացենք և փոխենք այդ ծրագիրը։